Այստեղ դուք կբացահայտեք երկվորյակ կենդանակերպի ամբողջական ու բազմաշերտ կերպարը, խորքային ուղեցույց, որը կօգնի հասկանալ նրանց փոփոխական բնավորությունը, հաղորդակցման ոճը, սիրային հարաբերությունները, ֆինանսական մտածողությունը, կարիերայի ընտրությունները եւ նույնիսկ ճանապարհորդելու նախասիրությունները։ Երկվորյակ նշանի հիմնական գծերն ու առանձնահատկությունները։ Երկվորյակ կենդանակերպի ուժեղ կողմերը եւ դրական հատկանիշները։ Երկվորյակ կենդանակերպի թույլ կողմերը եւ բարձ բնավորական դրսևորումները։ Երկվորյակ տղամարդու բնավորությունը, մտածողության արագությունը եւ վարքագծային առանձնահատկությունները։ Երկվորյակ կնոջ բնութագիրը, մտավոր ճկունությունը եւ ներքին հակասությունները։ Սիրահարված երկվորյակ տղամարդը, ինչպես է նա արտահայտում հետաքրքրությունը, մտերմությունն ու կապվածությունը։ Սիրահարված երկվորյակ կինը, զգացմունքների փոփոխականությունը եւ հարաբերություններին մոտենալու ձևը։ Ծանոթություն երկվորյակի հետ, սիրային համատեղելիություն, շփման դինամիկա եւ հարաբերությունների զարգացում։ Երկվորյակների սեռապան բնավորությունը եւ ինտիմ համատեղելիության հոգեբանական կողմերը։ Երկվորյակը որպես ծնող, դաստիարակության մոտեցումը, ազատ մտածողությունն ու հաղորդակցությունը։ Երկվորյակ երեխա, տղայի եւ աղջկա բնավորական գծերը, հետաքրքրասիրությունն ու զարգացման ուղիները։ Երկվորյակների կարիերայի աստղագուշակ, մասնագիտական ուղղություններ, բազմակողմ հետաքրքրություններ եւ հաջողության գործոններ։ Երկվորյակ փողի հորոսկոպը, ֆինանսների կառավարում, ռիսկեր եւ մտածողության ճկունություն։ Երկվորյակ կենդանակերպի նորաձևության խորհուրդներ, փոփոխական ոճ, տրենդներ եւ ինքնարտահայտում։ Երկվորյակների ճանապարհորդական խորհուրդներ, շարժում, բազմազանություն եւ նոր տպավորությունների որոնում։ Երկվորյակներ կենդանակերպի հատկությունները եւ բնութագրերը։ Եթե գոյություն ունի կենդանակերպի նշան, որի հետ կյանքը երբեք չի կանգնում նույն կետում, ապա դա անկասկած երկվորյակներն են։ Նրանք շարժում են բերում ամեն միջավայր, որտեղ հայտնվում են, բառերով, գաղափարներով, հումորով եւ անսպասելի շրջադարձերով։ Երկվորյակը մշտապես որոնման մեջ է, նոր տեղեկատվություն, նոր մարդիկ, նոր տպավորություններ։ Նրա համար կանգառը հավասարազոր է ձանձրույթին։ Երկվորյակները պատկանում են օդային տարին, ինչն անմիջապես բացատրում է նրանց մտածողության արագությունը, հաղորդակցման տաղանդը եւ մտավոր ճկունությունը։ Նրանք մտածում են արագ, արձագանքում ակնթարթորեն եւ գրեթե միշտ ունեն ասելիք, անկախ թեմայից։ Շատ հաճախ նրանք գիտեն ամեն ինչ մի քիչ, բայց այդ մի քիչը այնքան լայն է, որ շրջապատին թվում է երկվորյակը ամեն ինչից տեղյակ է։ Այս նշանի ներկայացուցիչները բնածին հաղորդակցողներ են։ Նրանց համար խոսելը պարզապես սովորություն չէ, այլ ինքնարտահայտման հիմնական ձև։ Նրանք կարող են նույն օրը քննարկել քաղաքականություն, տեխնոլոգիաներ, արվեստ, բամբասանք եւ կյանքի փիլիսոփայական հարցեր, առանց հոգնելու։ Երկվորյակը սիրում է տեղեկատվության հոսքը եւ հաճախ հենց ինքը դառնում է այդ հոսքի աղբյուրը։ Սակայն նրանց հետաքրքրասիրությունն ունի նաև իր հակառակ կողմը։ Երկվորյակները հազվադեպ են խորանում որևէ թեմայի մեջ մինչև վերջ, քանի որ հենց որ ինչ-որ բան սկսում է պահանջել երկարատև կենտրոնացում, նրանց ուշադրությունը շեղվում է հաջորդ հետաքրքիր գաղափարով։ Դա ոչ թե մակերեսայնության նշան է, այլ ներքին անհանգիստ բնույթի արտահայտություն։ Նրանք վախենում են սահմանափակվել մեկ ուղղությամբ։ Երկվորյակների ամենաբնորոշ գծերից մեկը նրանց երկակիությունն է։ Նրանք կարող են նույն օրը լինել եւ խորը մտածող, եւ թեթևամիտ, եւ լուրջ, եւ խաղային։ Սա հաճախ շփոթեցնում է շրջապատին, բայց երկվորյակի համար դա բնական վիճակ է։ Նա միաժամանակ ապրում է մի քանի ներաշխարհում եւ հեշտությամբ անցում է կատարում մեկից մյուսը։ Նրանց համար կարևոր է ազատությունը, մտքի, շարժման եւ ընտրության մեջ։ Երկվորյակները չեն սիրում կոշտ սահմաններ, խիստ կանոններ կամ կանխատեսելի ռեժիմ։ Երբ նրանք զգում են, որ ինչ-որ բան սահմանափակում է իրենց հետաքրքրասիրությունը կամ շարժունությունը, անմիջապես կորցնում են մոտիվացիան։ Չնայած արտաքին թեթևությանը երկվորյակները բավականին խելացի եւ վերլուծական են։ Նրանք արագ են ըմբռնում իրավիճակները, կարողանում են տեսնել տարբեր կողմերը եւ հաճախ ունեն ոչ ստանդարտ լուծումներ։ Պարզապես նրանք հազվադեպ են երկար կանգնում մեկ խնդրի վրա, նախընտրելով շարժվել առաջ։ Երկվորյակների հետ շփվելը երբեմն հիշեցնում է քամոթ հետևից վազելը։ Դու երբեք չգիտես հաջորդ պահին ուր կղուղվի խոսակցությունը կամ միտքը, բայց հենց դա էլ նրանց գրավչության հիմնական գաղտնիքն է։ Նրանք մշտապես կենդանի են, հետաքրքիր եւ փոփոխական։ Երկվորյակ կենդանակերպի դրական հատկությունները։
Երկվորյակների ամենամեծ առավելությունը նրանց մտավոր արագությունն ու ճկունությունն է։ Նրանք հազվադեպ են երկար մտածում պատասխան տալուց առաջ։ Միտքը շարժվում է կայծակնային արագությամբ, ինչը նրանց դարձնում է սուր, սրամիտ եւ մշտապես պատրաստ ցանկացած քննարկման։ Այս հատկության շնորհիվ երկվորյակները հեշտությամբ հարմարվում են նոր իրավիճակներին եւ կարողանում են արագ կողմնորոշվել փոփոխվող միջավայրում։ Երկվորյակները բացառիկ հաղորդակցման ունակություն ունեն։ Նրանք կարող են խոսել գրեթե յուրաքանչյուրի հետ, անկախ տարիքից, սոցիալական դիրքից կամ հետաքրքրություններից։ Նրանց խոսքը սովորաբար թեթև է, հետաքրքիր եւ հագեցած հումորով, ինչը մարդկանց ստիպում է ձգվել դեպի իրենց։ Շատ հաճախ երկվորյակներն են դառնում խմբի կենտրոնը, առանց հատուկ ջանք գործադրելու։ Այս նշանի ներկայացուցիչները աչքի են ընկնում իրենց խելացիությամբ եւ լայն մտահորիզոնով։ Նրանք սիրում են սովորել, կարդալ, լսել եւ հարցեր տալ։ Թեև երբեմն նրանց գիտելիքները չեն խորանում մեկ թեմայի մեջ, ընդհանուր պատկերացումները այնքան լայն են, որ նրանք կարողանում են կապեր ստեղծել տարբեր ոլորտների միջև։ Սա նրանց դարձնում է լավ խորհրդատուներ եւ հետաքրքիր զրուցակիցներ։ Երկորյակների մեկ այլ ուժեղ կողմը նրանց ստեղծագործ մտածողությունն է։ Նրանք հեշտությամբ են գտնում նոր գաղափարներ, անսպասելի լուծումներ եւ ինքնարտահայտման յուրահատուկ ձևեր։ Անկախ նրանից դա արվեստ է, գրություն, խոսք, բիզնես գաղափար կամ պարզապես առօրյա խնդիր, երկորյակները հակված են մտածել ոչ ստանդարտ։ Նրանց բնավորության մեջ արկա է նաև բնական երիտասարդական էներգիա։ Շատ երկվորյակներ նույնիսկ տարիքի հետ պահպանվում են հոգով երիտասարդ, հետաքրքրասեր եւ խաղային։ Նրանք սիրում են փոփոխություն, շարժում եւ նոր փորձառություններ, ինչը նրանց կյանքը դարձնում է դինամիկ եւ գունավոր։ Երկվորյակները հայտնի են իրենց հումորի զգացումով։ Նրանք կարող են լարված իրավիճակը թեթևացնել մի նախադասությամբ կամ սրամիտ դիտարկմամբ։ Նրանց հումորը հաճախ արագ է, մտավոր եւ երբեմն սարկաստիկ, բայց ճիշտ պահին շատ բուժիչ շրջապատի համար։ Բացի այդ, երկվորյակները սովորաբար բաց են նոր մարդկանց ու գաղափարների։ Նրանք հազվադեպ են դատում առաջին տպավորությամբ եւ պատրաստ են լսել տարբեր կարծիքներ։ Սա նրանց դարձնում է հանդորժող, հետաքրքիր եւ սոցիալական միջավայրում հարմարավետ։ Վերջապես նրանց հարմարողականությունը կարևոր դրական հատկանիշ է։ Երբ շատերը խճճվում են փոփոխությունների մեջ, երկվորյակները տեսնում են հնարավորություն։ Նրանք արագ փոխում են ուղղություն, գտնում նոր ճանապարհներ եւ հազվադեպ են երկար մնալ նույն փակուղում։ Երկվորյակ կենդանակերպի բացասական հատկությունները։ Երկվորյակների բնավորության ամենահաճախ նշվող դժվարությունը նրանց անկայունությունն ու փոփոխականությունն է։ Նրանց տրամադրությունը, հետաքրքրությունները եւ նույնիսկ որոշումները կարող են փոխվել շատ արագ, երբեմն առանց արտաքին ակնհայտ պատճառի։ Այնինչ այսօր ոգևորում է նրանց ամբողջ ուժով, վաղը կարող է լիովին կորցնել իր արժեքը, ինչը շրջապատի համար հաճախ շփոթեցնող է դառնում։ Այս նշանի մեկ այլ թույլ կողմը կենտրոնացման պակասն է։ Երկվորյակները սիրում են սկսել բազմաթիվ նախագծեր, գաղափարներ կամ հարաբերություններ, սակայն միշտ չէ, որ կարողանում են հասցնել դրանք ավարտին։ Նոր մտքերն ու հնարավորությունները այնքան արագ են փոխարինում հներին, որ նրանք երբեմն մոռանում են արդեն սկսածի մասին, թողնելով այն կիսատ։ Երկվորյակների մոտ հաճախ հանդիպում է նաև խորքային կապերից խուսափելու միտում։ Թեև նրանք կարող են ունենալ լայն սոցիալական շրջապատ, իրական մտերմությունը նրանց համար բարդ է։ Նրանք հաճախ պահում են որոշակի ներքին հեռավորություն, թույլ չտալով ուրիշներին ամբողջությամբ մոտենալ իրենց զգացմունքային աշխարհին։ Սա կարող է սխալ մեկնաբանվել որպես սառնություն կամ անկեղծության պակաս։ Նրանց խոսքային ակտիվությունը երբեմն կարող է վերածվել խնդիրների։ Երկվորյակները կարող են խոսել ավելորդ, արագ արձագանքել առանց մտածելու կամ տարածել տեղեկություն, չստուգելով դրա ճշտկրտությունը։ Այս հատկությունը որոշ դեպքերում նրանց դարձնում է բամբասանքի կամ թյուրըմբռնումների աղբյուր, նույնիսկ եթե նպատակը երբեք վատը չի լինում։ Երկվորյակների համար դժվար կարող է լինել նաև վերջնական որոշումներ կայացնելը։ Նրանք հաճախ տեսնում են բոլոր կողմերն ու հնարավորությունները, ինչը մի կողմից ուժ է, բայց մյուս կողմից հանգեցնում է անվճռականության։ Քանի որ յուրաքանչյուր ընտրություն իրենց համար ունի թե դրական, թե բացասական կողմեր, նրանք կարող են երկար տատանվել, վախենալով սխալվելուց կամ ինչ-որ բան բաց թողնելուց։ Այս նշանի ներկայացուցիչները երբեմն կարող են ընկալվել որպես ոչ հետևողական կամ անհուսալի։ Եթե նրանց մոտիվացիան նվազում է կամ հետաքրքրությունը փոխվում է, նրանք կարող են չպահպանել խոստումները առանց հատուկ բացատրության։ Սա հատկապես բարդ է երկարաժամկետ համագործակցություններում կամ հարաբերություններում, որտեղ կայունությունը կարևոր դեր ունի։
Երկվորյակների ներքին աշխարհում հաճախ արկա է մտավոր գերլարվածություն։ Մտքերը հազվադեպ են հանգստանում, եւ դա կարող է բերել անհանգստանալու, նյարդայնության կամ քնի խնդիրների։ Նրանք միշտ ինչ-որ բան են մտածում, վերլուծում կամ պլանավորում, ինչի պատճառով երբեմն դժվարանում են պարզապես կանգ առնել եւ հանգստանալ։ Վերջապես, երկվորյակների ինքնաճանաչման պակասը կարող է դառնալ հիմնական խոչընդոտը նրանց զարգացման ճանապարհում։ Երբ նրանք չեն հասկանում ինչ են իրականում ուզում կամ ինչն է իրենց կարևոր, նրանք կարող են շարժվել շրջանաձև, կրկնելով նույն սխալները։ Միայն ժամանակի, փորձի եւ ներքին աշխատանքի միջոցով երկվորյակները սովորում են հավասարակշռել իրենց փոփոխական բնույթը։ Երկվորյակ տղամարդու բնութագրերը։ Երկվորյակ տղամարդը մշտապես շարժման մեջ գտնվող անհատ է, թե մտքով, թե ֆիզիկապես։ Նրա համար կյանքը մի շարք դացահայտումների, փորձարկումների եւ նոր տպավորությունների շղթա է։ Նա հազվադեպ է բավարարվում միևնույն միջավայրով կամ միօրինակ առօրյայով։ Փոփոխությունը նրա ներքին անհրաժեշտությունն է։ Այս տղամարդը առանձնանում է արագ մտածողությամբ եւ խոսքի ճկունությամբ։ Նա կարող է հեշտությամբ զրույց սկսել գրեթե ցանկացած թեմայով եւ նույնքան հեշտությամբ անցնել մեկ այլ թեմայի առանց կորցնելու լսարանի ուշադրությունը։ Նրա խոսքը հաճախ հագեցած է հումորով, սարկազմով կամ անսպասելի մտքերով, ինչը նրան դարձնում է հետաքրքիր եւ հիշվող զրուցակից։ Երկվորյակ տղամարդը ունի բազմակողմանի հետաքրքրություններ։ Նա կարող է միաժամանակ հետաքրքրվել տեխնոլոգիաներով, մշակույթով, արվեստով, ճանապարհորդությամբ կամ հասարակական գործընթացներով։ Այդ պատճառով նրա կյանքում հաճախ փոխվում են զբաղմունքները, հոբիները եւ երբեմն նույնիսկ մասնագիտական ուղղությունը։ Նա սիրում է փորձել իրեն տարբեր դերերում եւ չի վախենում նոր սկիզբներից։ Բնավորության մեջ արկա է նաև անկանխատեսելիության տար։ Նրա տրամադրությունը կարող է արագ փոխվել, կախված միջավայրից կամ ներսում կատարվող մտավոր գործընթացներից։ Մի օր նա կարող է լինել չափազանց շփվող եւ ակտիվ, իսկ հաջորդ օրը փակված իր մտքերի մեջ։ Սա չի նշանակում անկեղծության պակաս, այլ նրա ներքին դինամիկ բնույթի արտահայտությունն է։ Երկվորյակ տղամարդը հաճախ ունի ազատասեր մտածելակերպ։ Նա դժվարությամբ է ընդունում սահմանափակումները, խիստ կանոններն ու պարտադրանքները։ Անկախությունը նրա համար առաջնային արժեք է, եւ նա ձգտում է պահպանել սեփական ընտրության իրավունքը կյանքի բոլոր ոլորտներում։ Ճնշումը կամ վերահսկողությունը կարող են արագ հեռացնել նրան ցանկացած հարաբերությունից կամ իրավիճակից։ Սոցիալական միջավայրում նա սովորաբար համայիչ եւ գրավիչ ներկայություն ունի։ Մարդիկ հաճախ ձգվում են նրա էներգիային, որովհետև նա հաղորդում է թեթևություն, հետաքրքրասիրություն եւ մտավոր աշխուժություն։ Սակայն այս արտաքին բացվածության տակ երբեմն թաքնված է ներքին երկմտանք, որը ոչ բոլորին է հասանելի։ Երկվորյակ տղամարդը կարող է թվալ ոչ լուրջ կամ փոփոխական, սակայն իրականում նա պարզապես փնտրող է։ Նա դեռ փորձում է հասկանալ, որն է իր իրական ճանապարհը, ինչն է իրեն խորապես հետաքրքրում եւ որտեղ կարող է լիարժեք դրսևորվել։ Երբ նա գտնում է այդ ուղղությունը, կարող է դառնալ չափազանց նվիրված եւ ստեղծագործ անհատ։ Նրա ամենամեծ մարտահրավերը հետևողականությունն է։ Եթե նա սովորի ավարտին հասցնել սկսած գործերը եւ ավելի խորանալ ընտրած ուղիների մեջ, երկվորյակ տղամարդը կարող է հասնել զգալի հաջողությունների, շնորհիվ իր մտավոր ճկունության եւ հաղորդակցության բացառիկ ունակությունների։ Երկվորյակ կնոջ բնութագիրը։ Երկվորյակ կինը կենթանի էներգիայի եւ մտավոր շարժման մարմնավորում է։ Նա այն մարդկանցից է, ում ներկայությունը անմիջապես զգացվում է։ Ոչ աղմուկով, այլ մտքի սրությամբ, խոսքի հմայքով եւ մշտական հետաքրքրասիրությամբ։ Նրա համար աշխարհը փակ համակարգ չէ, այլ բաց դաշտ, որտեղ միշտ կա նոր բան բացահայտելու, սովորելու կամ փորձելու։ Այս կինը առանձնանում է խելացիությամբ եւ արագ կողմնորոշվելու ունակությամբ։ Նա հեշտությամբ ընկալում է տեղեկատվությունը, արագ վերլուծում իրավիճակները եւ կարողանում է հարմարվել տարբեր միջավայրերի։ Նրա միտքը մշտապես ակտիվ է եւ հենց այդ պատճառով նա հազվադեպ է ձանձրանում, բայց նույնքան հազվադեպ է համակերպվում միօրինակության հետ։ Երկվորյակ կնոջ խոսքը նրա ուժեղ կողմերից մեկն է։ Նա կարող է լինել հմայիչ զրուցակից, սուր մտքեր արտահայտող մեկնաբան կամ նուրբ հումորով պատմող։ Նա սիրում է խոսել, բայց ավելի շատ սիրում է գաղափարներ փոխանակել։ Նրա համար զրույցը պարզապես շփում չէ, այլ մտքերի խաղ, որտեղ նա իրեն լիարժեք է զգում։ Բնավորության մեջ հաճախ նկատվում է փոփոխականություն։ Նա կարող է մեկ պահին լինել բաց, աշխույժ եւ սոցիալական, իսկ հաջորդ պահին փակ, մտահող կամ նույնիսկ հեռավոր։
Սա ոչ թե հակասություն է, այլ նրա ներքին բազմաշերտության արտահայտություն։ Նա ունի բազմաթիվ եսեր, որոնք տարբեր իրավիճակներում դրսևորվում են տարբեր կերպ։ Երկվորյակ կինը ունի անկախ մտածելակերպ եւ չի սիրում, երբ իրեն փորձում են սահմանափակել կամ վերահսկել։ Նա գնահատում է ազատությունը թե մտավոր, թե անձնական կյանքում։ Ցանկացած հարաբերություն կամ միջավայր, որը խեղդում է նրա ինքնուրույնությունը, ժամանակի ընթացքում դառնում է անհարմար նրա համար։ Սոցիալական կյանքում նա սովորաբար շրջապատված է մարդկանցով։ Նա հեշտությամբ ընկերանում է, արագ է մտնում նոր խմբեր եւ կարողանում է իրեն զգալ իր տեղում տարբեր միջավայրերում։ Սակայն դա չի նշանակում, որ նա բոլորին է մոտ թողնում։ Նրա իրական զգացմունքներն ու ներաշխարը բացվում են միայն նրանց առաջ, ովքեր կարողանում են հետևել նրա մտավոր արագությանը եւ ընդունել նրա փոփոխական բնույթը։ Երկվորյակ կնոջ մեջ առկա է նաև ստեղծագործական կայծ։ Նա հաճախ ձգտում է ինքնարտահայտման, լինի դա գրավոր խոսք, արվեստ, մեդիա, նոր գաղափարներ կամ նորարարական նախագծեր։ Նրա երևակայությունը մշտապես աշխատում է, եւ նա սիրում է փորձարկել տարբեր ձևեր, առանց վախենալու սխալվելուց։ Նրա գլխավոր փորձությունը կենտրոնացումն ու կայունությունն է։ Երբ նա սովորում է մեկ գաղափարի կամ նպատակի վրա մնալ ավելի երկար եւ խորանալ դրա մեջ, կարող է բացահայտել իր մեծ ներուժը։ Այդ պահին երկվորյակ կինը դառնում է ոչ միայն հետաքրքիր անհատ, այլև ազդեցիկ եւ ներշնչող կերպար շրջապատի համար։ Սիրահարված երկվորյակներ։ Երբ երկվորյակները սիրահարվում են, այդ գործընթացը հազվադեպ է լինում պարզ եւ ուղիղ։ Նրանց զգացմունքները զարգանում են միաժամանակ մի քանի հարթությունում՝ մտավոր, զգացմունքային եւ սոցիալական։ Սերը նրանց համար միայն զգացմունք չէ, այլ հետաքրքիր փորձառություն, որը պետք է խթանի միտքը, զվարճացնի հոգին եւ շարժման մեջ պահի կյանքը։ Սիրահարված երկվորյակը կարող է մի օր լինել չափազանց ուշադիր, խոսուն եւ ջերմ, իսկ հաջորդ օրը ավելի հեռավոր ու մտահող։ Այս փոփոխականությունը հաճախ սխալ է ընկալվում որպես անորոշություն կամ անկեղծության պակաս, սակայն իրականում այն արտացոլում է երկվորյակների ներքին պայքարը, հասկանալու թե ինչ են նրանք իրականում զգում տվյալ պահին։ Նրանք սովոր են վերլուծել ամեն ինչ, եւ սերն այս դեպքում բացառություն չէ։ Երկվորյակները սիրահարվելիս առաջին հերթին կապ են հաստատում մտքով։ Եթե զուգընկերը չի կարող նրանց հետաքրքիր զրույց առաջարկել, քննարկել գաղափարներ, վիճել առողջ ձևով կամ կիսվել նորություններով, ապա զգացմունքային կապը դժվար թե երկար տևի։ Նրանց համար խոսքը, հումորը եւ մտավոր խաղերը նույնքան կարեւոր են, որքան ֆիզիկական մոտիկությունը։ Սիրո մեջ երկվորյակները փնտրում են թեթևություն եւ ազատություն։ Նրանք դժվար են տանում ճնշումը, խանդի ծայրահեղ դրսևորումները կամ վերահսկող վերաբերմունքը։ Եթե զգան, որ իրենց սահմանափակում են կամ փորձում են կաղապարել, կարող են արագ հեռանալ, եթե իրական զգացմունքներ կան։ Նրանց համար սերը պետք է լինի տարածք, որտեղ կարելի է շնչել։ Միևնույն ժամանակ, երբ երկվորյակը զգում է, որ իրեն հասկանում են եւ ընդունում իր ամբողջական կերպարով, նա կարող է դառնալ շատ հոգատար եւ նվիրված։ Նա սիրում է կիսվել իր մտքերով, ներգրավել զուգընկերոջը իր աշխարհում, միասին փորձել նոր բաներ եւ ստեղծել հիշողություններ։ Նրա սերը հաճախ արտահայտվում է ոչ թե խոստումներով, այլ ներկայությամբ ու ներգրավվածությամբ։ Երկվորյակների սիրային վարքագիծը երբեմն կարող է թվալ հակասական։ Նրանք կարող են միաժամանակ ձգտել մտերմության եւ պահպանել անկախությունը։ Սա պահանջում է համբերություն զուգընկերոջ կողմից, սակայն այն մարդը, ով կարողանում է ընդունել այդ երկակիությունը, հաճախ ստանում է շատ դինամիկ, հետաքրքիր եւ կենթանի հարաբերություն։ Սիրահարված երկվորյակների համար ամենավտանգավոր զգացումը ձանձրույթն է։ Երբ հարաբերությունը դառնում է կանխատեսելի եւ առանց զարգացումների, նրանք սկսում են հոգեբանորեն հեռանալ։ Այդ պատճառով նրանց հետ կապը պահպանելու համար կարևոր է մշտական նորություն, զարգացում եւ փոխադարձ հետաքրքրություն։ Ի վերջո երկվորյակների սերը նման է ճանապարհորդության, լի շրջադարձերով, մտավոր բացահայտումներով եւ անսպասելի պահերով։ Այն չի խոստանում հանգիստ կայան, բայց խոստանում է շարժում, մտքի կայծ եւ կյանքով լեցուն փորձառություն։ Երկվորյակ սիրահարված տղամարդ։ Երկվորյակ տղամարդը սիրահարված լինելու պահին դժվար է կանխատեսել ինչ կարվի կամ ինչ կմտածի հաջորդ պահում։
Նրա զգացմունքները արագ են զարգանում, բայց նույնքան արագ կարող են փոխվել, կախված նրանից, թե որքան հետաքրքիր ու խթանող է հարաբերությունը նրա համար։ Նա սիրում է մտավոր խթան եւ հոգեբանական խաղեր, ուստի եթե զուգընկերը կարողանա լինել միևնույն ոգով ակտիվ, հետաքրքիր եւ ստեղծագործ, նա անմիջապես գրավում է նրա ուշադրությունը։ Սիրահարված երկվորյակ տղամարդը հաճախ չի հիասթափվում անընդհատ նոր բաներ փորձելուց, քննարկելուց կամ մտավոր ծավալով կապված խնդիրներ լուծելուց։ Նա ցանկանում է, որ հարաբերությունը միշտ կենթանի լինի, ուր կարող է զարգացնել իր մտավոր եւ զգայական կողմերը։ Նրա սերը հաճախ արտահայտվում է ոչ միայն գործողություններով, այլև խոսքերով։ Նա պատրաստ է կիսվել իր մտքերով, քննարկել իր զգացմունքները եւ փորձել հասկանալ, թե զուգընկերն ինչ է զգում։ Երկվորյակ տղամարդը սիրում է խելացի զուգընկեր։ Եթե հարաբերությունը միայն զգացմունքային կամ ռոմանտիկ բնույթ ունի, առանց մտավոր խթանի, նա կարող է ձանձրանալ։ Նրա համար կարևոր է ազատություն եւ ոչ մի կերպ չզսպել իր հետաքրքրասիրությունը կամ գործողությունները։ Սիրահարված երկվորյակը դժվարությամբ է դիմանում վերահսկողությանը, խանդին կամ սահմանափակումներին։ Ինքն իրեն բացահայտելիս նա կարող է լինել անսպասելիորեն նվիրված եւ հոգատար, ցույց տալ ուշադրություն եւ ներգրավվածություն հարաբերության մեջ, հատկապես երբ վստահ է, որ իրեն ընդունում են ամբողջությամբ, իր բոլոր փոփոխական կողմերով։ Նա սիրում է ստեղծել հիշողություններ, փորձել նոր բաներ եւ առօրյա կյանքը դարձնել հետաքրքիր եւ բազմազան։ Երկվորյակ տղամարդու սիրային բնավորության առանձնահատկություններից է երկակիությունը։ Նա միաժամանակ ձգտում է մտերմության եւ պահպանում է իր անկախությունը։ Դա պահանջում է զուգընկերոջ հանդեպ համբերություն եւ մտավոր ճկունություն, բայց եթե հաջողվի ընդունել այս երկակիությունը, հարաբերությունները կարող են դառնալ շատ դինամիկ, հետաքրքիր եւ ոգեշնչող։ Ի վերջո, սիրահարված երկվորյակ տղամարդու հետ հարաբերությունը նման է ճանապարհորդության, լի անսպասելի պտույտներով, մտավոր բացահայտումներով, հումորով եւ էներգիայով լի պահերով։ Նա չի խոստանում անդադար կայունություն, բայց խոստանում է կյանքը դարձնել ավելի հագեցած, էներգիկ եւ հետաքրքիր։ Երկվորյակ սիրահարված կին։ Երկվորյակ կինը սիրահարվածության մեջ իրոք ոչ մի օրական ռեժիմ չի ընդունում։ Նրա սերը փոփոխական, հետաքրքրասիրությամբ լեցուն եւ անմիջապես զգացմունքային է։ Նա ձգտում է մտավոր եւ զգայական խթանի, ուստի զուգընկերոջ հետ հարաբերությունները նրան պետք է լինեն երազանքների եւ նոր հայտնագործությունների համակցություն։ Եթե հարաբերությունը կանգ առնի, նա արագ կկորցնի հետաքրքրությունը եւ սկսի փնտրել նոր խոսակցություններ, նոր փորձառություններ կամ հետաքրքիր մտքեր։ Երկվորյակ կինը սիրում է խելացի, հետաքրքրասեր եւ անկաշկանդ զուգընկեր։ Նա ձգտում է, որ հարաբերությունը լինի բազմակողմանի, ինչպես մտավոր, այնպես էլ զգայական ոլորտում։ Սիրահարված կինը սիրում է, երբ զուգընկերը կարող է մասնակցել քննարկումներին, կիսվել սեփական գաղափարներով եւ լուրջ զրույցների մեջ ներգրավվել առանց սահմանափակումների։ Նա գնահատում է անհատականություն, հումորի զգացում եւ ստեղծագործ մոտեցում։ Սիրահարված երկվորյակ կինը հաճախ ոչ կանխատեսելի է։ Մեկ պահը նա ջերմ եւ հոգատար է, իսկ հաջորդը խաղակատակում, եռանդուն եւ թռիչքալիք մտքերով լեցուն։ Նրա սիրային մոտեցումը արտահայտվում է ինչպես խոսքերով, այնպես էլ գործողություններով։ Նա ցանկանում է, որ հարաբերությունները լինի կյանքի զվարճալի եւ նորարարակող ուղին։ Նա կարող է նույնիսկ ստեղծել ռոմանտիկ անակնկալներ, մտավոր խաղեր կամ համատեղ հետաքրքիր նախագծեր խթանելու սիրային կապը։ Երկվորյակ կինը դժվար է սահմանափակել։ Նրան անհրաժեշտ է ընկերոջ ազատություն եւ հարմարավետ տարածք, որպիսի կարողանա լիովին արտահայտվել։ Եթե նա զգում է ճնշում կամ միապաղալություն, նա կարող է հեռանալ կամ էլ ավելի քիչ ներգրավվել հարաբերությունների մեջ։ Բայց երբ զուգընկերը կարողանում է ընդունել իր փոփոխականությունը եւ աջակցել նրա հետաքրքրասիրությանը, հարաբերությունները դառնում են ակտիվ, ոգեշնչող եւ հուզիչ։ Նրա սիրո գերեզգությունն այն է, որ նա միշտ պատրաստ է նոր փորձառությունների, զվարճալի զրույցների եւ անմիջական զգացմունքների։ Նա կարող է հմայել իր ինտելեկտով, հումորով եւ ճարպկությամբ, ինչը ստեղծում է կենթանի եւ դինամիկ սիրային միջավայր։ Ի վերջո, սիրահարված երկվորյակ կինը հարաբերությունների մեջ միշտ հետաքրքրասեր, ստեղծագործ եւ համեմատաբար անակնկալներով լի է։ Նրա սերը չի սահմանափակվում սովորական չափանիշներով, այն թռիչք է, որտեղ համատեղից պահանջվում է զուգակցվել նրա էներգիային, խելքին եւ անկանխատեսելիությանը։ Երկվորյակների հետ ծանոթություն եւ սիրային համատեղելիություն։ Երկվորյակների հետ հարաբերությունների հիմքում պետք է լինի հետաքրքրասիրությունը եւ մտավոր կապը։ Նրանց հետ ժամադրություն կամ ծանոթություն երբեք ձանձրալի չի լինում, քանի որ նրանք խիստ ակտիվ, խոսակցական եւ միշտ նոր բաների որոնման մեջ են։ Նրանք սիրում են զրույցները, խաղերը, մտավոր մարտահրավերները եւ բաց չեն թողնում հնարավորությունը նոր գաղափարներ, մարդկանց եւ փորձառություններ հայտնաբերելու համար։
Օդային այս նշանի ներկայացուցիչները լավ են համընկնում այլ օդային նշանների հետ, օրինակ կշերք եւ ջրհոս։ Նման զուգընկերները հեշտությամբ հասկանում են երկվորյակի ազատամիտ եւ փոփոխական բնույթը։ Նրանք կիսում են մտածողության ազատությունը, կարողանում են գնահատել նոր գաղափարներն ու հուզումնալից զրույցները։ Մյուս կողմից երկվորյակների համար հրդեհային նշանները, ինչպիսիք են խոյն եւ առյուծը, նույնպես կարող են լինել հետաքրքիր զուգընկերներ, քանի որ կրակն ու էներգիան խթանում են երկվորյակների փնտրտուքները եւ թռիչքային բնույթը։ Նրանց սիրային բնույթը դինամիկ է եւ երբեմն ոչ կանխատեսելի։ Երկվորյակները հաճախ շփվում են մեծ ընկերախմբերում, նրանք չեն սիրում կանգնել մեկտեղում եւ հաճախ ցանկանում են նաեւ իրենց տարածությունն ու ազատությունը։ Ձեզ մոտ պետք է լինի բարձր համբերություն եւ հումորի զգացում, որպեսզի կարողանաք հասկանալ, երբ նրանք վառ են, իսկ երբ առանձին անձին։ Երկվորյակների հետ ժամադրություն նշանակում է միշտ սպասել անհայտ, նորարար եւ զվարճալի գաղափարների։ Օրինակ, երեկոյան դուրս գնալը կարող է տարբերվել ամեն անգամ։ Նրանք սիրում են փորձարկել նոր վայրեր, նոր գործողություններ, հետաքրքիր վայրեր այցելել կամ անմիջապես փոխել ծրագրերը, եթե որևէ բան ավելի հուզիչ է հայտնվում։ Նրանք գնահատում են առաջարկների ազատությունը, երբ զուգընկերը կարող է առաջարկել ինչ-որ նոր բան, փոխարենը սպասել սովորական 6 շաբաթյա ռեժիմի։ Երկվորյակների հետ հարաբերությունները չեն համարժեքում կլասիկ սիրային ստանդարտներին։ Նրանք փնտրում են ինտելեկտուալ խթան, զվարճություն եւ ազատություն։ Ձեզ անհրաժեշտ է ունենալ լայն հետաքրքրությունների շրջանակ եւ համարձակ լինել նոր փորձառությունների մեջ, որpիսի դրանք համապատասխանի նրանց ակտիվ մտքին եւ հետաքրքրությանը։ Մասնավորապես, եթե երկվորյակն իրոք կապված է ձեզ հետ, նա կցանկանա բաժանվել իր մտքերով, մտավոր խաղերով եւ զգայական փորձառություններով։ Այն մարդիկ, ովքեր կկարողանան հարմարվել նրա թռիչքային եւ բազմակողմանի բնությանը, կունենան կենթանի, հետաքրքրաշարժ եւ համատեղելի հարաբերություններ։ Հիշեք, լավագույն համատեղելիությունը գալիս է այն հարաբերություններից, որտեղ ազատությունը, հետաքրքրությունը եւ նորարարությունը առաջնային են։ Երկվորյակների հետ լինելու դեպքում յուրաքանչյուր օրը կարող է լինել մի նոր արկածած եւ մտավոր բացահայտում։ Ժամադրություն երկվորյակ տղամարդու հետ։ Երկվորյակ տղամարդը սոցիալական ցանցի նման է, միշտ շարժման մեջ, միշտ շրջապատված մարդկանցով, միշտ նոր գաղափարների ու փորձառությունների փնտրտուքի մեջ։ Նրան հետաքրքիր դարձնելու լավագույն միջոցը ուղիղ եւ իմաստալից զրույցն է, ոչ թե սովորական բարև կանգնեցնել ձևավորություն։ Նա գնահատում է մտավոր խթանը, նոր տեսանկյունները եւ արագ փոխվող միջավայրը։ Եթե ցանկանում եք նրան գրավել, շփվեք նրա հետաքրքրությունների հիման վրա, օրինակ արվեստ, ճանապարհորդություն, նոր տեխնոլոգիաներ կամ գրականություն։ Սկսեք խոսակցություն այն մասին, ինչը նրան հուզում է հենց այդ պահին։ Երկվորյակ տղամարդիկ սիրում են խորը մտքերի փոխանակում, սակայն պետք է զգուշ լինել, զրույցը չդարձնեք ձանձրալի կամ մոնոտոն։ Նրա սիրտը շահելու համար կարևոր է ընտրել անսովոր եւ նորարար ժամադրություններ։ Սովորական ռեստորան կամ ֆիլմ հաճախ չեն բավականացնում։ Լավագույնն է ընտրել այնպիսի վայրեր, որտեղ կարող եք սեփական փորձառություն ստեղծել միասին, օրինակ հետաքրքիր ցուցահանդես, արկադային սպորտ կամ յուրահատուկ ուտեստների փորձարկում։ Նա սիրում է անակնկալներ եւ խիստ տիպիկ գործողություններն արագ կորցնում են նրա հետաքրքրությունը։ Երկվորյակ տղամարդը գնահատում է ազատությունը։ Նա չի սիրում, երբ վերահսկում են կամ սահմանափակում են նրան։ Դրա փոխարեն տվեք նրան տարածք եւ վստահություն։ Եթե նա տեսնի, որ կարող է լինել ինքն իրեն եւ հետագայում միշտ մի նոր բան առաջարկել, նա ձեզ ավելի մոտ կզգա։ Նա ռոմանտիկ է, ոչ ավանդական ձևով։ Չես տեսնի ամեն առավոտ ծաղկեփունջ կամ կանավորված արարողություններ։ Նրա սիրո արտահայտությունը հաճախ ինտելեկտուալ է կամ խաղային։ Նա կարող է անսպասելի հաղորդագրություն գրել, ձեզ զվարճալի մարտահրավեր ուղարկել կամ գիշերը պարզապես զանգել քննարկելու որևէ նոր գաղափար։ Երկվորյակ տղամարդու հետ ժամադրությունը քիչ վերահսկողություն եւ շատ շարժում է պահանջում։ Եթե դուք պատրաստ եք գործընթացին եւ նոր գաղափարներին, նա կլինի հիանալի զուգընկեր, էներգիայով, կրեատիվությամբ եւ ինտելեկտով լեցուն։ Հակառակ դեպքում, եթե փորձեք խեղդել կամ ձանձրացնել նրան, նա արագ կկորցնի հետաքրքրությունը։ Խնդիրը հաճախ այդ հարաբերություններում այն է, որ նա կարող է փոխել տրամադրությունն ու հետաքրքրությունները շատ արագ, սակայն եթե կարողանաք հետևել նրա էներգիային, հարգել նրա ազատությունը եւ համատեղ ստեղծել նոր արկածներ, դուք կստանաք տարիների հետաքրքրաշարժ եւ հոգեհարազատ կապ։ Ծանոթություն երկվորյակ կնոջ հետ։ Երկվորյակ կինն անմիջապես գրավիչ է։
իր էներգիայով, ինտելեկտով եւ անսպասելի բնավորությամբ։ Նրան ճանաչելը նման է գործընթացի, լիանակնկալներով եւ նոր հայտնագործություններով։ Նա չի հարմարվում սովորական սահմաններին կամ ձանձրալի ռուտինին, ուստի նրա ուշադրությունը գրավելը պահանջում է խելացի մոտեցում եւ նորարարություն։ Նրա հետ զրուցելն ինքնին արդեն ժամադրություն է։ Նրա մտքերը միշտ շարժման մեջ են, եւ յուրաքանչյուր քննարկում կարող է անցնել մեկ թեմայից մյուսը, անսպասելի արագությամբ։ Եթե դուք կարող եք հավասարակշռել ինտելեկտը նրա ոգեշնչվող մտքերի հետ, նա անմիջապես կզգա կապը։ Բայց զգույշ եղեք, երկվորյակ կինն ունի բավականին խոցելի կողմ, եւ ձանձրալի կամ մակերեսային խոսակցությունները կարող են արագ կորցնել նրա հետաքրքրությունը։ Նրան գրավելու համար կարևոր է գործել անմիջապես, բայց ոչ չափից դուրս գրավիչ ձևով։ Օրինակ, մի շարք հետաքրքիր հարցեր տալ նրա հոբբիների, ստեղծագործական նախասիրությունների կամ վերջին ուսումնասիրած թեմաների մասին։ Նա սիրում է այնպիսի զրույցներ, որտեղ զգում է, որ իր մտքերը գնահատվում են, եւ ինքը կարող է արտահայտվել ամբողջությամբ առանց սահմանափակումների։ Երկվորյակ կինն ունի անհավանական սոցիալական հմտություններ։ Նա հեշտությամբ շփվում է մարդկանց հետ, բայց նրա ինտերակտիվությունը չի նշանակում, որ նա միշտ է հասանելի։ Նա գնահատում է նվազագույն պարտավորությունները եւ ազատությունը, ուստի նրա հետ ծանոթությունը պահանջում է վստահություն եւ հումորի զգացում։ Նրա սիրտը շահելու համար կարևոր է լինել անհատական, հետաքրքրասեր եւ պատրաստ արկածների։ Երկվորյակ կնոջ համար զուգընկերը պետք է լինի ոչ միայն ընկեր, այլ նաեւ մտավոր զուգընկեր, ով կարող է հետևել իր թռիչքավոր մտքերին, խրախուսել նոր փորձեր եւ ընդունել իր անկանխատեսելիությունը։ Նրա աշխարհում ծանոթությունը երբեմն կարող է լինել թութապող ճանապարհորդություն, քանի որ նա կարող է մեկ պահին լինել սրամիտ եւ հետաքրքրասեր, իսկ հաջորդում փակվել կամ առանձին գիծ անցնել։ Եթե դուք կարող եք համահող լինել նրա ընթացիկ տրամադրությանը, հարգել նրա տարածքը եւ զարմացնել նրան նոր գաղափարներով, հարաբերությունը կդառնա տևան, անսովոր եւ խորը հետաքրքրություն առաջացնող։ Երկվորյակ կին սիրում է ցանկացած հարաբերություն դարձնել խաղ, որտեղ կա ինտելեկտ, հումոր, անակնկալ եւ զգացմունքային խթան։ Եթե դուք պատրաստ եք առաջնորդվել էներգիայով, ինտելեկտով եւ արկածներով, նրա հետ ծանոթությունը ոչ միայն գրավիչ կլինի, այլև կհանգեցնի մշտական ինքնաֆիքսացման եւ հետաքրքիր կապի։ Երկվորյակների սեքսուալություն։ Երկվորյակ կենթանակերպի նշանի համար սեքսը այն չէ, ինչ շատերը պատկերացնում են, միայն ֆիզիկական կապ։ Նրանց մոտ դա հոգևոր եւ մտավոր խթանների համակցված խաղ է, որը ընդգրկում է ստեղծագործությունը, զրույցը եւ անսպասելի արկածները։ Նրանք սեքսուալ են, բայց դա միշտ կապված է կենթանի, զվարճալի եւ մտավորացված փորձի հետ։ Երկվորյակները սիրում են ինտելեկտի խթան։ Նրանց համար բառերն ու մտքերը կարող են ավելի գրգռվող լինել, քան ֆիզիկական դիպչումները։ Կարճ ասած, եթե նրանց զուգընկերը կարող է մտավոր մարտահրավեր նետել կամ մասնակցել խելացի, սրանից զրույցին անկողնում, դա նրանց մոտ անմիջական կիրք է առաջացնում։ Նրանց մոտ սեքսը երբեմն անհավանական անկանխատեսելի է։ Նրանք սիրում են փոփոխությունը եւ նոր փորձառությունները, անկախ նրանից դա վայրերի, դիրքերի թե ֆանտազիաների մեջ է։ Մի օրինակությունը նրանց համար մահացու ձանձրույթ է։ Եթե զուգընկերը շատ կանոնակարգված է, երկվորյակները կարող են արագ կորցնել հետաքրքրությունը։ Մտավոր խթանը նրանց համար ոչ միայն հաճելի է, այլև նպատակ։ Նրանք սիրում են խաղալ եւ մանիպուլացնել երևակայությունը, ստեղծելով ինտենսիվ հուզական կապ, որը տևում է ոչ միայն մի գիշեր, այլև ամբողջությամբ ներգրավում է զգայարաններն ու մտքերը։ Երկվորյակները սիրում են ազատությունը նաև սեքսում։ Նրանք հակված չեն ֆիքսվել ավանդական ու նորմատիվ կանոնների վրա։ Եթե հարաբերությունը չափազանց փակ կամ վերահսկող է, նրանք շատ արագ կտնտեսեն այդ սահմանները եւ փնտրեն նոր հուզմունք։ Միևնույն ժամանակ, եթե կարողանաք լինել ընկերը, ով իրենց մտքերը եւ ցանկությունները հասկանում է, նրանք կարող են դառնալ աներևակայելի նվիրված եւ կրքոտ զուգընկեր։ Կարճ ասած, երկվորյակների սեքսը մտավոր, զրույց եւ խելացի մտքեր կարևոր են իրենց համար։ Անսպասելի, փոփոխություն, նորություն եւ արկածը գենսական է։ Զվարճալի եւ ստեղծագործ, համատեղ զվարճանքն ու խաղը առաջնահերթ են։ Ազատ ու անկաշկանդ, նրանք չեն սիրում սահմանափակումներ կամ ձանձրալի սովորույթներ։ Երկվորյակ տղամարդ սեքսուալություն։ Երկվորյակ տղամարդը սեքսուալ է ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև հոգեբանական ու մտավոր մակարդակով։ Նրա համար անկողինը մեծագույն հարթակ է խաղի, զրույցի եւ ինտելեկտի խթանների համակցման համար։
Նա սիրում է զուգընկերուհուն, ով կարող է ներկայացնել նոր գաղափարներ, զվարճալի մտքեր եւ անսպասելի մարտահրավերներ, որովհետեւ դա նրա կրքի հիմնական վառելիքն է։ Այս տղամարդը սիրում է փոփոխություն եւ բազմազանություն։ Ամեն մի հանդիպում պետք է լինի հետաքրքիր, նոր եւ անսպասելի։ Եթե փորձեք սահմանափակել նրան ավանդական չափանիշներով, նա կարող է արագ կորցնել հետաքրքրությունը։ Երկվորյակ տղամարդու համար ձանձրույթը սեքսում ամենավտանգավոր դեմոնն է։ Նա սիրում է անհավանական մտավոր եւ զգայական խաղեր։ Սեքսը նրա մոտ ոչ միայն ֆիզիկական հաճույք է, այլ նաեւ ստեղծագործության եւ զվարճանքի հարթակ։ Նա կարող է առաջարկել նոր դիրքեր, ֆանտազիաներ կամ նույնիսկ խաղային սցենարներ, եթե զգա, որ զուգընկերուհին պատրաստ է մտնել այդ խաղի մեջ։ Երկվորյակ տղամարդը հաճախ փնտրում է ազատություն եւ ինքնատիրապետում։ Նա հակված է չհամաձայներ տիպիկ կանոններին կամ կրկնվող ռեժիմին։ Միևնույն ժամանակ, եթե նա գտնի զուգընկերուհի, ով հասկանում է իր թռիչքաձև մտածողությունը եւ փնտրում է նոր սենսացիաներ, նա կարող է դառնալ անհավանական նվիրված, կրքոտ եւ գայթակղիչ զուգընկեր։ Կարճ ամփոփում. Երկվորյակ տղամարդու սեքսուալ բնավորությունը։ Մտավոր եւ ինտելեկտուալ, սիրում է զրույց եւ մտքերով խթան։ Անսպասելի եւ բազմազան, ձանձրույթն իր ամենամեծ վախն է։ Ստեղծագործ եւ խաղային, սիրում է ֆանտազիաներ եւ խաղեր անկողնում։ Ազատ եւ անկաշկանդ, չի սիրում վերահսկողություն կամ սահմանափակումներ։ Երկվորյակ կին սեքսուալություն։ Երկվորյակ կինն անկողնում լի է թափանցիկ խենթությամբ ու անսահման էներգիայով։ Նրա սեքսուալությունն առաջին հերթին մտավոր է։ Նա գրավում է զուգընկերոջ խելքով, զրույցներով եւ խաղով, ոչ միայն մարմնով։ Նա սիրում է, երբ սեքսը թարմ է, խենթ ու հետաքրքիր, եւ ձանձրույթը նրա համար ամենամեծ դեմոնն է։ Երկվորյակ կինը հակված է փորձարկելու, ստեղծագործելու եւ կատակներ անել անկողնում։ Նրա ֆանտազիաները բազմազան են եւ նա պատրաստ է փորձել նոր մոտեցումներ, դիրքեր կամ ռոմանտիկ հնարքներ։ Նա սիրում է, երբ զուգընկերոջը հաճելիորեն զարմացնում է, բայց երբեմն ինքն էլ է անհասկանալի։ Օրինակ, մեկ պահ սիրում է ինտիմություն, մյուսը հոգեբանական խաղեր։ Նրա սեքսուալության մի առանձնահատկությունն այն է, որ նա սիրում է զգալ զուգընկերոջ հետաքրքրասիրությունը ու մտավոր մոտեցումը։ Եթե նա նկատի, որ այն հետաքրքրությունը կա միայն ֆիզիկական մակարդակում, արագ կկորցնի հետաքրքրությունը։ Բայց եթե զուգընկերը պահպանում է համախմբվածություն, հետաքրքրասիրություն ու չբացահայտված կողմեր, նա կարող է դառնալ կրքոտ, նվիրված եւ անկրկնելի։ Երկվորյակ կին հաճախ սիրում է անհատական ազատություն եւ ինքնարտահայտում, նույնիսկ անկողնում։ Նա չի սիրում կրկնվող սպասելի գործողություններ։ Կյանքում ինչպես, այնպես էլ ինտիմ հարաբերություններում նա հաճախ փնտրում է նորություն, արկած եւ մտավոր խթան։ Կարճ ամփոփում. Երկվորյակ կին սեքսուալ բնավորություն։ Մտավոր եւ ինտելեկտուալ, սեքսը նրա համար խաղ է մտքի հետ։ Թարմ եւ բազմազան, ձանձրույթն անթույլատրելի է։ Ստեղծագործ եւ ֆանտազիայով լի, սիրում է անակնկալներ ու նոր մոտեցումներ։ Ազատ եւ անկաշկանդ, սահմանափակումները սեքսում խոչընդոտ են։ Երկվորյակ կենդանակերպը որպես ծնող եւ ծնողական համատեղելիությունը։ Երկվորյակ ծնողները սովորաբար անհավանական էներգիայով, սրամտությամբ եւ երեխաների հանդեպ սիրով լցված մարդիկ են։ Նրանք կարող են անել այն, ինչ շատերը չեն կարող, միաժամանակ լինել ընկեր, խորհրդատու եւ մուտքային գիտելիքների աղբյուր իրենց երեխաների համար։ Նրանք մշտապես հետաքրքրված են երեխայի մտավոր զարգացմամբ, ցանկանում են իմանալ, թե ինչ է գրավում նրան, ինչ հարցեր է նա տալիս եւ ինչպես է ընկալում աշխարհը։ Երկվորյակ ծնողները սիրում են բաց խոսել, լսել եւ քննարկել, նույնիսկ ամենափոքր թեմաները, սկսած նոր խաղալիքներից մինչեւ կարևոր կյանքային ընտրություններ։ Բայց այստեղ կա եւ մարտահրավեր։ Երկվորյակ ծնողները կարող են լինել չհամակարգված ու անհամեմատելի, նրանց էներգիան ու ուշադրությունը հաճախ պտտվում են տարբեր ուղղություններով, նոր գաղափարներ, հետաքրքրություններ կամ սոցիալական հանդիպումներ։ Դա կարող է երեխաների համար ձանձրալի կամ անորոշ զգացողություններ առաջացնել։ Հետևաբար, փոքրիկները հաճախ զգում են, որ իրենց մայրիկը կամ հայրիկը միանգամից է սիրալիր ու զվարճալի, իսկ հետո հեռու կամ անհասկանալի։ Երկվորյակ ծնողը փորձում է միաժամանակ լինել ընկեր ու ղեկավար։ Նրանք չեն սիրում խստորեն սահմանափակել կամ կրկնել կրկնվող օրենքները, բայց հասկանում են, որ երեխաներին անհրաժեշտ են ստեղծագործության, ազատության եւ սահմանների ճիշտ համադրություն։ Ծնողի հիմնական ուժեղ կողմերը։ Հիանալի հաղորդակցություն։ Միշտ պատրաստ են լսել երեխային եւ բաց քննարկումներ անցկացնել։
Սրամտություն ու հումոր կարող են ցանկացած սովորական իրավիճակ դարձնել զվարճալի եւ հետաքրքիր։ Մտավոր հետաքրքրասիրություն զարգացնում են երեխայի մտավոր կարողությունները, զարգ տալիս նոր հետաքրքրությունների։ Բազմակողմանի գործունեություն պատրաստ են միասին մասնակցել նոր խաղերի, նախագծերի ու արկածների։ Ծնողի հիմնական մարտահրավերները անհամակարգվածություն հաճախ ուշադրությունը բաշխված է մի քանի բաների վրա միաժամանակ։ Սահմանների պակաս երբեմն երեխաները կարող են չիմանալ, ուր կարելի է գնալ, ինչը ընդունելի է, իսկ ինչը ոչ։ Անկայուն ուշադրություն կարիք կա սովորեցնել երեխային սպասել եւ գնահատել ծնողի ներկայությունը։ Երկվորյակ ծնողը, եթե կարողանա հավասարակշռել ազատությունը սահմանների հետ, դառնա մեծագույն ընկեր ու ղեկավար, ով երեխաների կյանքը դարձնում է համատեղ արկածանք, սիրով լեցված եւ մտավոր աճիր համար հարմար։ Երկվորյակ կենդանակերպը որպես հայր։ Երկվորյակ հայրերը հմայիչ, էներգիայով լեցուն եւ անհոգ ծնողներ են, որոնք հաճախ երեխաներին ոչ թե որպես ենթականեր են դիտարկում, այլ որպես հավասար ընկեր եւ փոքրիկ արկածախնդիրներ իրենց կյանքի ճանապարհին։ Նրանք սիրում են զվարճացնել, ստեղծել հորիզոններ, հետաքրքրական խաղեր ու մտավոր մարտահրավերներ, որոնք երեխաների հետ կարող են ժամանակը անմոռանալի դարձնել։ Երկվորյակ հայրերի ուժեղ կողմերը։ Անսահման էներգիա, միշտ պատրաստ է մասնակցել երեխաների բոլոր խաղերին ու նոր փորձառություններին։ Խելացի եւ ստեղծագործ, կարողանում է անգամ ամենամիջին իրավիճակները դարձնել ուսուցողական ու զվարճալի։ Բարձր հաղորդակցման հմտություններ, հեշտությամբ խոսում է երեխայի հետ, լսում նրա մտքերը եւ բացահայտում նրա հետաքրքրությունները։ Բազմակողմանի մոտեցում, միաժամանակ կարող է լինել ընկեր, ուսուցիչ եւ առաջնորդ։ Մարտահրավերներ Հավասարակշռության պակաս, հաճախ ուշադրություն է բաշխված է տարբեր զբաղմունքների վրա, ինչը կարող է փոքրիկներին շփոթեցնել։ Սահմանների թունադրություն, երեխաները երբեմն չեն հասկանում, որտեղից է անցնում թույլատրելիության գիծը։ Անկայուն ուշադրություն, հայրիկը կարող է հանկարծ փոխել իր հետաքրքրությունը, ինչը պահանջում է երեխաներից որոշակի ճկունություն։ Երկմորյակ հայրերը, երբ սովորում են միաժամանակ զվարճացնել եւ սահմաններ սահմանել, կարող են լինել ոչ միայն իրենց երեխաների լավագույն ընկերը, այլև խելացի եւ ոգեշնչող առաջնորդ, ով ուղղորդում է նրանց կյանքում ստեղծագործականություն, ազատություն եւ ինքնավստահություն զարգացնելու ճանապարհին։ Երկվորյակ կենդանակերպը որպես մայր։ Երկվորյակ մայրերը անկերասեր, խելացի եւ միշտ էներգիայով լեցուն են։ Նրանց տունը հաճախ դառնում է մեծ արկածների եւ նոր բացահայտումների կենտրոն, որտեղ երեխաները ոչ միայն անվտանգ են զգում, այլև յուրաքանչյուր օր նոր բան են սովորում։ Այս կանայք սիրում են երեխայի հետաքրքրությունները խթանել, պատասխանել բոլոր հարցերին, ամենափոքրից մինչև ամենամեծը, եւ ստեղծել կապակցված եւ հոգատար միջավայր, որտեղ փոքրիկները ազատորեն արտահայտվում են։ Երկվորյակ մայրերի ուժեղ կողմերը։ Համակարգված չլինող նորարարական մոտեցում։ Նրանք միշտ պատրաստ են փոխել մոտեցումը երեխայի հարմարավետության եւ զարգացման համար։ Անկողմնակալ սոցիալական հմտություններ, հեշտությամբ շփվում են երեխաների ընկերների, ուսուցիչների եւ այլ ծնողների հետ։ Խելացի եւ սրամիտ, գիտեն ինչպես ուսուցանել երեխաներին զվարճալի ու հետաքրքիր ձևով։ Երիտասարդական էներգիա, մնում են հոգով երիտասարդ, ինչը օգնում է մնում երեխայի հետ մեկ հավասար։ Մարտահրավերներ, կայունության պակաս, կարող է դժվար լինել երկարաժամկետ ռեժիմ պահպանել, քանի որ մայրերը հաճախ նախընտրում են նոր փորձեր ու փոփոխություններ։ Շատ ազատություն տալը, երեխաները երբեմն կարող են կասկածել սահմանների առկայությանը, ինչը պահանջում է ավելի շատ վերահսկողություն։ Թույլ միաժամանակ տարբեր խնդիրներ լուծել, երբեմն ուշադրությունը բաժանվում է մի քանի տեղ, ու փոքրիկները զգում են, որ պետք է ավելին պահանջեն։ Երկվորյակ մայրերը, եթե սովորեն համատեղել իրենց ստեղծագործականությունը եւ հումորի զգացողությունը երեխայի դաստիարակության հետ, կարող են լինել ոչ միայն իրենց երեխաների լավագույն ընկերուհին, այլև խելացի, հոգատար եւ ոգեշնչող ուղեցույց, ով բացում է փոքրիկների մտքի եւ երևակայության սահմանները, իսկ նրանց կյանքը դարձնում զվարճալի, հետաքրքիր, լիազոր։ Երկվորյակը որպես երեխա։
Երկվորյակ երեխաները ազդեցիկ, հետաքրքրասեր եւ միշտ շարժման մեջ են։ Նրանց համար կյանքը ոչ միայն սովորական առօրյա է, այլ հետևողական արկածներ, նոր հարցումներ եւ անսպառ հետաքրքրություններ։ Նրանք փոքր տարիքից ցուցաբերում են ինքնուրույն մտածողություն, շփման բարձր հմտություններ եւ զվարճալի բնավորություն, ինչը նրանց շրջապատողներին դարձնում է հաճախ նրանց խաղընկերները կամ ուսուցիչների սիրելի։ Երկվորյակ տղայի առանձնահատկությունները։ Անհամար հետաքրքրություններ։ Նա ցանկանում է ամեն ինչ փորձել։ Մեկ օրը դա կարող է լինել սպորտ, մյուս օրը երաժշտություն կամ գիտական փորձեր։ Շփման բարձր հմտություններ։ Հեշտությամբ ընկերներ է գտնում, կարողանում է մարդկանց հետ սահուն խոսել նույնիսկ փոքր տարիքից։ Մտավոր արագություն։ Միշտ փնտրում է նոր հարցեր, ցանկանում է հասկանալ ինչուները եւ ինչպեսները։ Անձնական տարածության կարիք։ Նույնիսկ ամենափոքր տարիքից նա ուզում է որոշակի ազատություն, ինքնուրույն բացահայտելու աշխարհը։ Երկվորյակ աղջիկա առանձնահատկությունները։ Սրամիտ եւ ստեղծագործ։ Աղջիկը վաղ տարիքից ցույց է տալիս բարձր կռահողունակություն եւ ստեղծագործական մտածողություն։ Սիրում է խաղերը, որոնք զարգացնում են երևակայությունը։ Սոցիալական եւ ընկերասեր։ Հաճախ փոքրիկ խմբակներում նա դառնում է կենտրոնական ֆիգուր։ Կարողանում է կազմակերպել խաղերը եւ հեշտությամբ հոգ տանել ընկերների մասին։ Անհավանական էներգիա։ Միշտ շարժվում է, ինչ որ բան անում կամ ուսումնասիրում, ինչը կարող է ստիպել ծնողներին ուշադրություն դարձնել նրա անմիջական կարիքներին։ Սովորելու սեր։ Ունի ընդունակություն արագ տեղեկություն ստանալ, հետաքրքրված է նոր գիտելիքներով, սիրում է գրքեր, խաղեր, փորձեր, մանրամասն նկատառումներ։ Երկվորյակ երեխաները սովորաբար ակտիվ, խելացի եւ փոքրինչ անկանխատեսելի են։ Նրանք երբեմն կարող են շատախոս լինել, չհետևել կանոններին կամ արագ ձանձրանալ մեկ գործողությունից, բայց դա բնորոշ է նրանց հետաքրքրասեր հոգին։ Երեխայի հետ խաղալիս կամ ուսուցանելիս հարկավոր է հիշել, նրանք հասկացվածություն եւ ազատություն են պահանջում, բայց միաժամանակ անհրաժեշտ է սահմաններ դնել, որպեսզի ձևավորվի հավասարակշռված եւ պատասխանատու բնավորություն։ Երկվորյակ երեխայի մոտ համատեղելով հետաքրքրությունը, սոցիալական հմտությունները եւ խաղային մոտեցումը, ծնողները կարող են զարգացնել նրա ընդունակությունները, ստեղծագործությունը եւ ինքնուրույն մտածողությունը, ինչը կդարձնի նրան հետաքրքիր, ինքնավստահ եւ սրամիտ անձնավորություն ապագայում։ Երկվորյակների ֆիթնես հորոսկոպ։ Երկվորյակ կենդանակերպի մարդիկ ունեն անսպառ էներգիա եւ անհատական մոտեցում ֆիթնեսի նկատմամբ։ Նրանք չեն սիրում ամեն օր նույն ռեժիմը կամ միապալաղ վարժությունները, քանի որ դա արագ ծանձրացնում է նրանց եւ կորցնում հետաքրքրությունը։ Նրանք ավելի շատ ծանոթ են էներգետիկ, արագ եւ բազմազան մարզումների։ Իդեալական մարզումներ երկվորյակների համար։ Քայլք եւ վազք։ Ոչ միայն ֆիզիկական պատրաստվածություն ապահովում է, այլև թողնում ազատություն մտքի համար։ Երկվորյակները սիրում են մտածել եւ մտավորորեն ակտիվ մնալ նաեւ ֆիզիկական ակտիվության ժամանակ։ Թիմային սպորտեր՝ ֆուտբոլ, բասկետբոլ, վոլեյբոլ։ Երկվորյակների սոցիալական բնավորությունը կատարյալ է թիմային խաղերում։ Նրանք հեշտությամբ կազմակերպում են խաղը եւ ներգրավում մյուսներին։ Պար եւ ռիթմիկ վարժություններ։ Միշտ փոփոխվող շարժումները եւ երաժշտական ուղեկցությունը ոգեշնչում են նրանց, հատկապես երբ մարզումը համեմված է ստեղծագործական մոտեցմամբ։ Գոյություն ունեցող մարտարվեստներ կամ ձողի վրա վարժություններ պահանջում են կենտրոնացում եւ խնայողություն, բայց միաժամանակ պահում են հետաքրքրությունը բարձր մակարդակի վրա։ Ֆիթնեսի գաղտնի խորհուրդներ։ Ակտիվություն պլյուս նորություն։ Երկվորյակներին հարկավոր է մշտապես նորություն եւ փոփոխություն։ Մի վարժություն մի շաբաթ, հաջորդ շաբաթ նոր փոփոխվող մարտահրավերներ։ Սոցիալական կողմ։ Նրանք սիրում են մարզվել ընկերների հետ, խմբային ծրագրերում կամ դասերում, ինչը պահպանում է մոտիվացիան։ Խաղերի նման մարզումներ։ Ցանկացած վարժություն, որը կարելի է դարձնել խաղ, ավելի շատ կգրավի երկվորյակներին եւ կպահպանի երկարաժամկետ հետաքրքրությունը։ Կարճ ինտենսիվ սեսիաներ։ Երկար ու ձանձրալի մարզումները հազիվ թե հաջողվեն։ Արագ, բազմազան, ինտենսիվ վարժություններ, որոնցում մտավոր եւ ֆիզիկական ակտիվությունը համատեղված է, լավագույնն է։ Երկվորյակների համար ոգեշնչող մոտիվացիա։
Մարզվելու ընթացքում երկվորյակներին պետք է զգան, որ զարգանում են, նոր բան են սովորում եւ պահպանում շարժունակությունը։ Ֆիզիկական վարժություններն իրենց համար պետք է լինեն ոչ միայն առողջություն, այլև ինտելեկտուալ եւ ստեղծագործական արկածով։ Նրանք կարող են համատեղել վարժությունը երաժշտության, մտավոր խաղերով կամ ընկերական մրցակցություններով, որպեսզի վարժությունները երբեք չդառնան ձանձրալի։ Երկվորյակների համար ամենակարևորը ոչ միայն մարմնի, այլև մտքի մարզումն է։ Եթե մարզումը դառնում է ստեղծագործական, սոցիալական եւ բազմազան, երկվորյակները կդառնան առողջ, էներգետիկ եւ ներշնչող, իսկ այդ նոր էներգիան անմիջապես կանդրադառնա նաեւ նրանց առօրյա կյանքում։ Երկվորյակների կարիերայի աստղագուշակ։ Երկվորյակ կենթանակերպի նշանները շարժունություն եւ բազմազանություն են պահանջում իրենց մասնագիտական կյանքում։ Նրանց համար ամենասարսափելի բանն է մնալ նույն աշխատանքի կամ նույն օրինաչափ ռեժիմի մեջ։ Նրանք փնտրում են մինչև վերջ չտեսնված հնարավորություններ, ստեղծագործական խնդիրներ եւ նոր գաղափարների միջավայր, որտեղ կարող են առողջ մտավոր խթան ստանալ։ Իդեալական կարիերայի ոլորտներ։ Հաղորդակցություն եւ լրագրություն։ Երկվորյակները սիրում են խոսել, քննարկել եւ ուսումնասիրել։ Նրանք արագ են յուրացնում նոր տեղեկատվություն եւ կարող են մեկաժամանակ շատ թեմաներ կառավարել։ Մարդկանց հետ աշխատող մասնագիտություններ՝ խորհրդատվություն, ուսուցում, վաճառք, PR։ Երկվորյակների բնույթը կատարյալ է մարդկային շփումների եւ մուլտիտասքինգի համար։ Ստեղծագործական ոլորտներ՝ գրվածք, գեղարվեստ, երաժշտություն կամ ցանկացած աշխատանք, որտեղ հնարավոր է իմպուլսիվ ստեղծագործական արտահայտություն։ Միջազգային կապեր կամ ճանապարհորդություն պահանջող աշխատանքներ։ Նրանք սիրով սերտորեն կապվում են տարբեր մարդկանց եւ մշակույթների հետ, իսկ նոր միջավայրերն օգնում են մնալ էներգետիկ եւ ոգեշնչված։ Երկվորյակների մասնագիտական մոտեցում։ Բազմաֆունկցիոնալում։ Նրանք կարող են միաժամանակ իրականացնել մի քանի նախագծեր, սակայն նրանց թերությունն այն է, որ հաճախ չեն ավարտում բոլոր գործերը մինչև վերջ։ Ինտելեկտուալ ազատություն։ Երկվորյակները ստեղծագործական ինքնուրույնություն են ցանկանում։ Նրանք չեն հանդուրժում խիստ վերահսկողություն կամ միապաղաղ գործընթաց։ Համատեղ գործընկերներ։ Լավագույն դեպքում նրանց կողքին պետք է լինի մեկը, ով կարող է կարգավորել եւ լրացնել նրանց անխոնջ էներգիան, որպիսի առաջադրանքները հասցվեն ավարտին։ Կարիերայում հաջողության գաղտնիքները։ Մարմնավոր եւ մտավոր բազմազանություն, երկվորյակները շատ ավելի արդյունավետ են, երբ աշխատանքը խթանում է նրանց մտավոր աճը եւ թույլ է տալիս բազմազանություն։ Մտավոր մարտահրավերներ։ Ձանձրալի կամ ռուտինային աշխատանքները կարող են նրանց էներգիան սպառել։ Շատ կարևոր է, որ յուրաքանչյուր օր լինի նոր առաքելություն կամ գաղափար։ Ոգեշնչող միջավայր։ Երկվորյակներին անհրաժեշտ է աշխատել դինամիկ, ազատ եւ բաց մտքի միջավայրում, որտեղ հնարավոր է արտահայտվել եւ փորձարկել նոր մոտեցումներ։ Ընկերակցային կամ թիմային աշխատանք։ Երկվորյակները սովորաբար արագ են մտերմում գործընկերների հետ, եւ թիմային շփումները նպաստում են նրանց ստեղծագործական էներգիայի պայթյունին։ Երկվորյակների կարիերայի հաջողության բանաձև։ Եռանք, անմիջական հետաքրքրություն եւ ընդգղմումող բազմաթիվ նախագծեր։ Շրջապատել իրենց առաջադեմով եւ աջակցող մարդկանց, որոնք կարող են կարգավորել եւ լրացնել նրանց անխոնջ էներգիան, որպիսի առաջադրանքները հասցվեն ավարտին։ Հետևել սեփական բազմակողմանի հետաքրքրություններին, չսահմանափակվել մեկ ոլորտով։ Խթանել ստեղծագործական ինքնուրույնություն եւ մտավոր ազատություն ամեն օր։ Երբ երկվորյակները ունեն այս բոլոր տարրեր, նրանք կարող են ոչ միայն մասնագիտական հաջողություն եւ ճանաչում ստանալ, այլև պահպանել մշտական ոգևորություն եւ հետաքրքրություն իրենց աշխատանքում։ Նրանք առանց ձանձրույթի անցնում ամենօրյա մարտահրավերների միջով, եւ դա հենց նրանց ամենամեծ առավելությունն է։ Երկվորյակների փողի հորոսկոպ։ Երկվորյակ կենթանակերպի նշանների համար փողը երբեք գլխավոր նպատակը չէ, բայց դա նրանց հարուստ հնարավորությունների դուր է բացում, կյանքում ազատություն եւ բազմազանություն ապահովելու համար։ Նրանք միշտ շարժման մեջ են, աչքի են փակում ամեն նոր հնարավորության վրա եւ դա հաճախ հանգեցնում է ֆինանսական հետաքրքիր իրավիճակների։ Երկվորյակների փողի վարքագիծ։
Ակնթարթային որոշումներ։ Երկվորյակները կարող են արագ որոշումներ ընդունել գումարի հետ կապված, երբ տեսնում են հետաքրքիր հնարավորություն։ Դա հաճախ բերում է պայծառ հաջողությունների, բայց նաև վտանգավոր կորուստների։ Անհակ հետաքրքրասիրություն։ Նրանք սիրում են փորձել նոր բիզնեսներ, ներդրումներ կամ ֆինանսական ծրագրեր, որոնք խթանում են նրանց հոգևոր եւ մտավոր ազատությունը։ Չափից դուրս ծախսողություն։ Երբ երկվորյակների ուշադրությունը սևեռվում է նոր գաղափարի վրա, նրանք կարող են անկանոն գումար ծախսել, հատկապես նոր տեխնոլոգիաների, ճանապարհորդությունների կամ փորձառությունների վրա։ Ֆինանսական հաջողության բանաձև։ Պլանավորեք, բայց առանց սահմանափակման։ Երկվորյակները ծայրահեղ ազատամիտ են, ուստի փողի կառավարման համար անհրաժեշտ է ունենալ հեշտությամբ փոխվող, բայց որոշակի ֆինանսական ուղեցույց։ Բազմակի եկամուտներ։ Նրանք հիանալի են միաժամանակ մի քանի դրամաշնորհներ կամ նախագծեր վարելու մեջ։ Սա թույլ է տալիս ստանալ առավելագույն օգուտը առանց ծանձրույթի։ Բաց ու խելամիտ փորձարկումներ։ Նոր ֆինանսական հնարավորությունների վրա փորձարկումներ կատարելն իրենց էներգիան պահում է բարձր, սակայն կարևոր է, որ դրանք չլինեն բացառապես ռիսկային։ Ֆինանսական ազատություն։ Երկվորյակները ամենավճռորոշ պահին չեն ցանկանում կապվել ավանդական կամ ռուտինային ֆինանսական պարտավորություններով։ Նրանք սիրում են ուղղել փողը այն ձևով, որը համապատասխանում է իրենց կյանքին եւ մտքին։ Երկվորյակների ուժեղ եւ թույլ կողմերը փողի հարցում։ Ուժեղ կողմեր, ստեղծագործություն, արագ արձագանք, բազմազան հնարավորություններ, շփումների հմայքը, որը կարող է բացել բիզնես կամ ֆինանսական դռներ։ Թույլ կողմեր, անհամբերություն, անկանոն ծախսեր, հեշտությամբ ծանձրանալը մեկ ֆինանսական նախագծից, հակված լինել բարդ եւ հակասական որոշումների։ Խորհուրդներ ֆինանսական բարեկեցության համար։ Ստեղծել հեշտությամբ փոխվող բյուջե, որը թույլ է տալիս փորձարկել նոր հնարավորություններ, զբաղվել միջնաժամկետ եւ երկարաժամկետ ներդրումներով, որպեսզի հավասարաբաշխված պահեն ռիսկերն ու եկամուտները, օգտագործել բազմաֆունկցիոնալ մոտեցում, միաժամանակ մի քանի եկամտի աղբյուր ունենալը թույլ է չկորցնել հետաքրքրությունը, թուլացնել ծախսերի անկանոնությունը, պահելով վերահսկողություն եւ կանոններ, բայց առանց սահմանափակել ստեղծագործ ազատությունը։ Երկվորյակների համար փողը ոչ միայն միջոց է, այլև ընթացքի, նոր հնարավորությունների եւ հետաքրքրությունների պահկանումն է։ Եթե նրանք կարողանան համատեղել ստեղծագործությունը եւ ֆինանսական կարգը, ապա կարող են ոչ միայն ապահովել իրենց ֆինանսապես, այլև միշտ զգալ էներգիա, ազատություն եւ ոգեշնչում։ Երկվորյակների նորաձևության խորհուրդներ։ Երկվորյակները երբեք չեն վախենում կատարել հայտարարություններ իրենց ոճով, եւ դա երևում է նրանց ամենօրյա հագուստում։ Նրանք սիրում են ընտրել նորաձևության տարրեր, որոնք արտացոլում են իրենց էներգիան, ճկունությունն ու ստեղծագործական մտքերը։ Եթե ցանկանում եք երկվորյակ լինել կամ հասկանալ նրանց ոճը, հարկավոր է հիշել, նրանց հագուստը ոչ միայն հարմարավետություն է, այլ նաեւ հարց ու պատասխան աշխարհին։ Այն խոսում է նրանց անհատականության մասին, նույնիսկ առանց բառերի։ Բազային սկզբունքներ։ Գույնի հետ համարձակ խաղ։ Երկվորյակները սիրում են կյանքի գույները իրենց գեստապահարանում։ Նրանք չեն սահմանափակվում միայն դասական նյուտոնային երանգներով, այլ համատեղում են բազմագույն, պայծառ եւ նույնիսկ անսովոր երանգներ։ Նրանց համար գույնը պարզապես հագուստ չէ, այլ համարձակ արտահայտություն։ Նորաձևության բազմազանություն։ Երկվորյակները չեն սիրում ձանձրույթը, ուստի իրենց գոտին լի է տարբեր ոճերով՝ ամենօրյա, բիզնես, սպորտային ու երեկոյան։ Նրանք սիրում են, երբ հնարավոր է յուրաքանչյուրը փորձել մի նոր տեսք, անկախ նրանից՝ խումբում են կամ միայնակ։ Աքսեսուարների դերը։ Երկվորյակները սիրում են զարդեր, պայծառ պայուսակներ, գլխարկներ եւ այլ փոքր դետալներ, որոնք լրացնում են իրենց տեսքը եւ տալիս նոր շունչ։ Աքսեսուարները նրանց համար միայն լրացում չեն, այլ տեխնոլոգիա եւ ինքնատիպության նշան։ Տեսակի առաջարկներ, գունային կոմբինացիաներ, նարինջ, դեղին, կանաչ, լազուր, կարմիր։ Այս գույները գործնականում միշտ հաջողակ կլինեն։ Նրանցից յուրաքանչյուրն արտահայտում է երկվորյակի տարբերվող, կենսունակ եւ ուրախ բնավորությունը, կոմֆորտ եւ ճկունություն։ Երկվորյակները սիրում են ազատ շարժում եւ բազմաֆունկցիոնալ հագուստ։ Նրանք չեն ընտրում այն, ինչը սահմանափակում է շարժումը կամ ձանձրացնում է նրանց։ Դասական եւ ժամանակակից խառնում։ Նրանք կարող են միացնել դասական կտորները նորաձև հարդարանքների հետ, ստեղծելով հետաքրքիր հակադրություն։ Երկվորյակների ոճի գաղտնիքները։ Փոփոխվող շնչառություն։ Նրանց ոճը մշտապես է փոխվում, քանի որ նրանց մտքերը եւ հետաքրքրությունները նույնպես անընդհատ շարժման մեջ են։ Միևնույն հագուստը մի քանի ամիս անց կարող է համարձակ նոր տեսք ստանալ, պարզապես նոր ադապտացիայի արդյունքում։
Զվարճանքը կաբինետում եւ փողոցում։ Երկվորյակների հագուստը ոչ միայն արտաքին տեսքի համար է, այլև համաձայնություն է տրամադրում իրենց ինտելեկտի ու սոցիալական ակտիվության հետ։ Խորհուրդներ երկվորյակներին։ Մի վախեցեք համարձակ գույների եւ տարբեր նյութերի, խառնելով դասականը նորաձևի հետ։ Վայելեք արձակված շարժումը, ընտրելով հարմարավետ հագուստ, որը թույլ է տալիս ակտիվ կյանք վարել։ Համոզվեք, որ աքսեսուարներն ու փոքր դետալները լրացնում են ձեր անհատականությունը, այլ ոչ թե զսպում այն։ Փորձեք միջնաժամկետ նորաձևության փոփոխություններ, որպեսզի զգաք ձեր ոճի տարբերվող տարբերակները։ Երկվորյակների համար նորաձևությունը ոչ միայն դրսևորում է ինքնատիպությունը, այլև ազդում է իրենց տրամադրության, էներգիայի եւ սոցիալական կյանքի վրա։ Մի փոքր շուտ հասկանալով դա, դուք կարող եք կերտել իրական խենթ, ազատ եւ պայծառ զգեստապահարան։ Երկվորյակների ճանապարհորդական խորհուրդներ։ Երկվորյակների ճանապարհորդական բնույթը, ինչպես նրանց ամբողջական կենսակերպը, շարժման, ուսումնասիրության եւ անսպառ հետաքրքրասիրության վրա է կառուցված։ Այս նշանի ներկայացուցիչների համար ճանապարհորդությունը ոչ միայն հանգիստ կամ տեսարժան վայրեր դիտելն է, այլ նոր փորձեր, սուր զգացողություններ եւ սոցիալական շփումներ գտնելու հնարավորություն։ Ինչ են սիրում երկվորյակները ճանապարհորդելիս։ Դինամիկ եւ ակտիվ ուղևորություններ։ Երկվորյակներին ձանձրույթը տանջում է ամենաշուտը, ուստի նրանք նախընտրում են ուղևորություններ, որտեղ անընդհատ շարժվում են, ինչպես օրինակ քաղաքային թռիչքներ, արկածային էքսկուրսիաներ կամ բնական պուրակների հետազոտություններ։ Ամեն ինչի միաժամանակ փորձարկում։ Նրանք սիրում են միաժամանակ անել մի քանի բան՝ զբոսնել պատմական վայրերով, համտեսել տեղական խոհանոց, մասնակցել համերգների կամ արվեստի ցուցահանդեսների։ Միակ հանգստի ձևը նրանց համար սոցիալական եւ ինտելեկտուալ խառնուրդն է։ Անսովոր վայրեր։ Երկվորյակները ձանձրույթից փախչելու համար միշտ փնտրում են տեղեր, որոնք ոչ բոլորն են այցելում։ Փոքրիկ գյուղեր, գաղտնի ափեր կամ մշակութային թաքնված թանգարաններ իրենց լավագույն ընտրությունն են։ Ապրելու եւ հարմարավետության խորհուրդներ։ Թեթև բազմաֆունկցիոնալ հագուստ։ Երկվորյակները միշտ ակտիվ են եւ հարմարավետ հագուստը պետք է թույլ տա շարժվել, փոխել գործունեությունը մեկ ակնթարթում։ Հագուստ եւ տեխնոլոգիա միասին։ Նրանք սիրում են լինել առջևում, նոր տեխնոլոգիաների հետ, ուստի սմարթ ժամացույցներ, մոբայլ սարքեր, շարժական լիցքավորիչներ միշտ պետք են իրենց ուղեբերում։ Փոքր եւ ճկուն պայուսակներ։ Քանի որ նրանք մշտապես շարժվում են, պետք է ունենան փոքր, բայց հարմարավետ պայուսակ, որը կարող է տեղավորվել ամենուր եւ պահել ամենակարևոր իրերը։ Երկվորյակների ճանապարհորդության լավագույն ուղղությունները։ Անձնական հետաքրքրության կենտրոնները։ Նրանք սիրում են մշակութային վայրեր, ինչպես թանգարաններ, պատմական վայրեր կամ արվեստի կենտրոններ, որտեղ կարող են իրենց ինտելեկտը թարմացնել։ Արտաքին բնություն եւ արկածներ։ Օդային եւ ակտիվ նշան լինելով, նրանք ձգտում են փորձառություններ դեպի բնություն, օրինակ բարձրանալ լեռները, այցելել ջրվեզներ կամ ուսումնասիրել անտառային գոտիները։ Շուրջ բոլորով ակտիվ քաղաքներ։ Մեծ քաղաքները, որտեղ հնարավոր է համատեղել կենտրոնական կյանքը եւ հետաքրքրությունները, նրանց համար լավագույն ընտրությունն են։ Նրանք սիրում են մարդկանց, շուկաները, համերգները եւ նոր ռեստորանները։ Ճանապարհորդության հուշումներ երկվորյակներին։ Մշտապես փոփոխվող պլաններ։ Երկվորյակները չեն սիրում երկարաժամկետ անշարժ պլաններ։ Ուղևորության ամեն օր պետք է նոր բան առաջարկի։ Սոցիալական շփումներ։ Նրանք սիրում են հանդիպել նոր մարդկանց, հարցնել նրանց պատմությունները, մասնակցել տեղական արարողությունների։ Այն մարդկանց համար, ովքեր սիրում են միայնակ կամ մեկուսացված հանգիստ, երկվորյակների ճանապարհորդությունները կարող են շատ աղմուկոտ եւ գերբազմակերպված թվալ։ Համատեղիլ ընկերություն։ Երկվորյակները ճանապարհորդելիս լավագույն զուգընկերները այն մարդիկ են, ովքեր համեմատելի ինտելեկտ, հետաքրքրություն եւ ճկունություն ունեն։ Կարճ ամփոփում։ Երկվորյակների համար ճանապարհորդությունը ծանրաբեռնված չէ ոչ միայն տեսարժան վայրերով, այլև սոցիալական, մտավոր եւ արկածային փորձերով։ Նրանք միշտ շարժմուն մեջ են, նրանք սիրում են նոր բան բացահայտել եւ չեն հանդուրժում ձանձրույթը։ Լավ ճանապարհորդություն նրանց համար այն է, որտեղ կարելի է մեկ ճանապարհորդությամբ մի քանի փորձառություններ ձեռք բերել, լինել ակտիվ, զվարճանալ եւ զարգացնել իրենց ինտելեկտը։ Եթե այս տեսանյութը ինչ-որ բան բացահայտեց ձեր մասին, ապա անպայման դրեք հավանություն եւ բաժանորդագրվեք ալիքին։ Առջևում սպասվում են ամենահետաքրքիր աստղագուշակները, որոնք չեք ուզենա բաց թողնել։